Հայաստանում շարունակում են աճել կորոնավիրուսի թվերը, արդյոք պահպանում եք հակահամաճարակային կանոնները։ Անպայման։ Միայն ծախելուց, որ դիմակս անում եմ եւ ժողովրդից հեռու։ Երևի նկատեցիք, որ շատ հեռու կայնացեի։ Մեծ քանակությամ պատվաստանյութ է ներկրվել Հայաստան, ինչպես եք վերաբերվում։ Եթե հարկ լինի, այո։ Իհարկե կպատվաստենք։ Բայց սկզբի սող ուրիշները պատվաստեն, տնանք ինչ ձեռք կտա, հետո նոր մենք։ Դե աշխատում ենք, պահենք, թեկուս խանութներ մտնելուց, այդ շփվելուց հիմնականում, եթե ասենք բացօթյա լինում եմ մենակ, չեմ հակնում, աշխատում եմ, չհակնեմ, էլի վակուրոցին, այդքան բան։ Մեծ քանակությամ պատվաստանյութ է ներկրվել Հայաստան, ինչպես եք վերաբերվում։ Չեմ կարող հիմա ասեմ, ես ճիշտ ասած հիվանդացել եմ, բայց գիտեմ, որ կրկնավարակ կա, բայց ամենադեպս դեմ չեմ, եթե լավ պատվաստանյութ լինի, ինչքանով ասում են, ես հիմիկվանը չգիտեմ։ Շատ խիստ պահպանում եմ եւ փառք Աստծո միջով մի առողջ եմ։ Մեծ քանակությամ պատվաստանյութ է ներկրվել Հայաստան, ինչպես եք վերաբերվում։ Ես կողմ եմ, ինձ թվում է, որ Սպուտնիկ այդ պատվաստանյութը արդարացնում է իրեն։ Ես միշտ եղել այն վրա ու մնացած ալեկոլ բանը սաղանում եմ։ Մեծ քանակությամ պատվաստանյութ է ներկրվել Հայաստան, ինչպես եք վերաբերվում։ Պետք է վերջացնենք, չեն ասես արդեն 70 տարեկան եմ, ինչու՞ն է արդյոք։ Կարելի ասել, այո, չտափողություն չեմ դնում, իմաստը չեմ գտնում, բայց աշխատում եմ պահպանել, ինչքան հնարավոր է։ Մեծ քանակությամ պատվաստանյութ է ներկրվել Հայաստան, ինչպես եք վերաբերվում։ Վատ, չեմ հավատում։ Դուք չեք պատվաստվի։ Չէ, չեմ պատվաստի, որտեվ այդ պատվաստանյութի համար երկար ժամանակ է պետք, որ փորձաշրջանը անցնի։ Չեք տեսնում, որ պահպանում եմ։ Նույնիսկ աշխատանքի տեղում։ Մեծ քանակությամ պատվաստանյութ է ներկրվել Հայաստան։ Չեմ այդ պատվաստանյութին, չեմ, դա վտանգավոր է, քանի որ վերջում Վրաստանում 27 դեպք է արձանագրվել։ Պահպանում եմ, որտեղ բուժ աշխատող եմ։ Իսկ պատվաստանյութի մասին ինչ կարծիք ունում, չէ։ Չեմ ուզում դրա մասին մտածել, որտեղ չգիտեմ հետևանքների մասին դեռևս։ Ինչի երևում արտակինից պահպանում եմ, այո։ Իսկ ինչ կարծիք ունեք պատվաստանյութի մասին։ Վատ կարծիք։ Որի մասին է խոսքը։ Այն պատվաստանյութը, որը պիտի Հայաստանը ներկրի, Աստրաստան։ Վատ կարծիք ունեմ։ Չեք պատվաստի։ Չգիտեմ, հլը տեսնենք ոնց կլի, եթե չստիպեն, չպարտադրեն, ասենք քաղաքի հանրապետությունից դուրս գալու բանի նպատակով, երևի կհրաժարվեմ, եթե ասենք պայման չդնեն։ Իսկ մնացած դեպքերում, ուրիշի դեպքում համաձայնություն երևի կտամ, բայց Սենեկայի դեպքում չէ։ Ամենից շատ ես եմ պաշտպանում։ Իսկ պատվաստանյութի մասին ինչ կարծիք ունեք։ Ոչ մի կարծիք չունեմ, պետք է իմանամ ինչ են անում, որ մենանք իմանանք, ինչ պետք է իմանանք, ես թեմա ռուսական լավն է, բայց թե անգլիականը վերում, դուք ինչ եք ասում, ես էլ ձեզ եմ հարցալիս, ինչ է ռուսական թողած անգլիականը վերում։ Չեմ կարող ես ասեմ։ Բա դու որ չես կարող, բայց գիտես կարող եմ։ Պաշտոնական պարզաբանումներ եք արդեն։ Ահա, չէ, դեն չի, որ օգուտ է տալ է պետք է բերես, չէ։ Չէ։